Եվ ժամանցային մեր նախագիծը սկսում էր երկրորդ եթերաշրջանը եւ ես փորձում եմ այսօր մեր վարպետների հետ ներկացնել արմատական ոչափոխություններ։ Այսօրվա մեր թողարկումը խիստ տարբերվում է։ Եթե մենք մեկ թողարկման ընթացքում ներկացնում ենք մեկ ոչափոխություն, այսօր ձեզ սպասում է մի քանի արմատական ոչափոխություն։ Իսկ դե ինչի մասն է խոսքը, կիմանաք, եթե մնաք մեզ հետ։ Դա նշանակում է, որ 21 TV եթերում իր աշխատանքը սկսում է Restyle-ը։ Ողջույն։ Նորավոճ եւ ժամանցային Restyle նախագիծը շարունակելով եթերաշրջանը օգնում է դիմողներին եւ զարմացնում բազմահազարանոց հեռուստադիտող բանակի։ Մայիսի 28-ը բավականին սպասված օր էր նախագծի հեղինակ պրոդյուսերի եւ նկարող խմբի համար։ Մենք հյուրընկալվել ենք մայրաքաղաքի առաջատար Double Tree Hotel, որտեղ սպասում էր Տեֆիա ռուսական բրենդի պաշտոնական ներկայացում սեմինարը։ Իտալական ցակումով ռուսական Տեֆիա բրենդը այսօրվանից պաշտոնապես ներխուժում է շուկա, եւ Տեֆիայի մասին 260-ից ավել վարսարդաներ ցանկանում են տեղեկանալ, որովհետեւ փաստ էր, որ սեմինարը դեռ չէր մեկնարկել, sold out երևույթը եղել էր օրեր առաջ։ Հանրապետությունում մեծ ճանաչում ձեռք բերած հայտնի ընկերության սեփականատերերի Հովանես Փամփուկյանի եւ Արա Հարությունյանի հերթական օրիգինալ իդեալական ծագումով բրենդը դարձավ հարյուրավոր վարպետների գլխավոր գործընկերը եւ իհարկե հազարավոր կանանց համար նորություն արտադրանքը։ Հատուկ հրավերքով Ռուսաստանի Դաշնությունից ժամանել են Տեֆի ապրանքանիշի գործանի տնօրենները եւ առաջին իսկ րոպեներից հիացած վայելում են կազմակերպված սեմինարի յուրաքանչյուր փուլը։ Մինչև սեմինարի մեկնարկը արդեն 1 ժամ առաջ պատրաստ են կազմակերպիչները ընդունել մասնակիցներին, նախորոք թե տեխնիկապես, թե թեորապես եւ ավելին, նյութապես պատրաստ են նաեւ ընկերության աշխատակիցները եւ տեխնոլոգները։ Մենք նկատեցինք, որ սեմինարին պատրաստում են որպես մոդել ներկանալ թվով 6 մասնակից, եւ նրանց հետ 1 օր առաջ արդեն նախապատրաստական աշխատանքներ էին տարել տեխնոլոգ վարպետները։ Բնականաբար, ժամանակը ճիշտ օգտագործելու համար։ Ռուսաստանի Դաշնությունից ժամանած վաստակաշատ տեխնոլոգները շատ բարձր տրամադրությամբ սկսեցին շփվել եւ միանգամից անցան գործի։ Սկսեցին մանրակրկիտ ներկացնել նորամուծությունը Հայաստանում։ Նրանց միացան նաև հայ տեխնոլոգները, ովքեր ոչ միայն օգնում են, այլ նաև շատ դեպքերում նաև թարգմանում են հայերեն, ավելի մաչելի ընկալելու համար։ Տեխնոլոգները երկողմանի զինված են Տեֆիա բրենդի բոլոր նյութերով, եւ նրանց համար գրեթե բոլոր նախապայմանները ստեղծված են բրենդը գրանկետ ներկայացնելու համար։ Բեմի վրա երկու մոդելներին սպասվում են առաջնահերթ գունաբացում եւ իհարկե երանգավորում։ Իդեպ, մենք նկատեցինք, որ տեխնոլոգներից մեկը թեորապես բացատրում է էկրանի վրա, իսկ մյուսը օգտագործում է Տեֆիա բրենդի գերարակ գունաբացող փոշին՝ սպիտակ երանգով։ Այն աշխատում եւ գործում է շատ արագ, գունաթափում է մազերը մինչեւ 9 տոն եւ ապահովում է համաչափ տոնը։ Տեխնոլոգները նաեւ տեղեկացրեցին, որ այս արդյունավետ գունաբացող փոշին աշխատում է 1, 5, 3 եւ 6 տոկոսների լուծիչների հետ։ 30 րոպեն բավական էր իդեալական արդյունքը Երևանու համար։ Այդ ընթացքում հյուրերին սպասում էր նաեւ կազմակերպիչների կողմից խաղարկություն եւ իհարկե թեմատիկ նվեր հաջողակ հաղթողին։ Ռուս տեխնոլոգների կողքին էին հայ գրագետ վարպետ տեխնոլոգները, որոնք արդեն գիտեն Տեֆի ապրանքանիշի յուրաքանչյուր նյութի մասին գերազանց։ Իսկ հայտնի տեխնոլոգ Ռուբինան, ով ոչ միայն օգնում, թարգմանում էր, այլ նաև 4 կողմերում պատտվելով պատասխանում էր յուրաքանչյուր հյուրի հարցին։ Մենք հյուրընկալել ենք Տեֆիայի տեխնոլոգների հյուրով ներկայացումը իրազ բնդը Հայաստանում, օգնելով մեր մասնակիցներին պատասխանելու հարցերին, որ
աշխատենք ավելի հեշտ, ավելի գերազանցնենք վերացքը։ Եվ կոչս մասնագետներին համագործակցելով այս հավանից կարող են գտնել Tefei բրենդից, այնպես իրենք կլինեն ձեզողին։ Մենք հասկացանք, որ գունաբացումից հետո սպասում էր ամենաթրենդային գույներով երանգավորում։ Իսկ Tefei բրենդի ներկերի բազմազանությունը և օգնելու, և նաև դժվարացնելու էին կանանց ընտրության հարցում։ Մինչև գունաբացման ավարտը հայտարարվեց ընդմիջում, և այդ ընթացքը տեխնոլոգները օգտագործեցին, որպեսզի գունաբացված մազերը լվանան, չորացնեն և ընդմիջումից հետո սկսվեր հերթական փուլը։ Իսկ առաջին հարկում սեմինարի բոլոր մասնակիցներին սպասում էր ախորժելի ֆուրշետը և հնարավորություն շատերը մեկը մյուսի հետ շփվելու, ծանոթանալու, ինչու ոչ նաև քննարկելու Tefei ապրանքանիշի մասին։ Իդեպ տեղեկացնենք, որ մոդելների գունաբացված մազերը լվացվել են հակադեղին շամպունով, որը անմիջապես չեզոքացնում է անցանկալի դեղին երանգները։ Սարը երանգ են հաղորդում շիկահեր մազերին, կապույտ և մանուշակագույն պիգմենտների համադրությամբ։ Այսօր շատ են կմահաճկանայք, ովքեր ցանկանում են թրենդային գույն մատնանշելով միանգամից ներքի տուփը, և ցանկանում են հենց տվյալ գույնից։ Իսկ բրենդի մասին իմացողները միանգամից կօգնեն նրանց հենց այդ գործում։ Տեխնոլոգները ամեն մի տուփ, նյութ, դիմակ, ներք ոչ միայն ցուցադրում և բացատրում էին բաղադրության մասին, այլ նաև փորձարկում են և գնահատական տալիս։ Մենք նաև նկատեցինք, որ շատ ներկա գտնվող վարսավիներից տեղյակ են Tefei բրենդի մասին, և շատ դեպքերում էլ իրենց հարցերով զարմացնում էին տեխնոլոգներին։ Իդեպ մեծ ուրախությամբ նշենք, որ Restyle-ի նախագծի նոր և կարևոր գործընկերն է հենց Tefei բրենդը։ Իսկ դա նշանակում է, որ այս ու այդ նախագծի մասնակիցները արմատական ոճափոխության կենթարկվեն բացառապես Tefei ապրանքանիշի օգնությամբ։ Tefei ապրանքանիշը առանձնանում է նաև պրովիտամինային շիճուկով, որը նախատեսված է մազերի ինտենսիվ վերականգնման համար։ Եվ տեղեկություն հեռուստադիտողներին, ովքեր վարսավիրի թեթև ձեռքով այսօր ունեն վառված մազեր, ապա հոգ չէ։ Tefei բրենդը առաջարկում է վնասված մազերի վերականգնման համար նախատեսված խնամք, շամպուն, բալզամ և դիմակ։ Մինչև ժամանակը կլրանար և մենք կվայելենք ոճափոխությունները, նկատեցինք, որ հյուրերի շարքերում է հայտնի մոդել Աննա Դեմիրխանյանը, ով բավականին հայտնի է որպես Դեմիրխանյան մոդելային դպրոցի հիմնադիր։ Աննան նախապատրաստում էր մասնակից մոդելներից մեկին, ով հետո պարզվեց հայտնի մոդելի դուստրն է։ Ուրեմն մենք երկար տարիներ համագործակցում ենք կազմակերպիչների հետ, և ամեն տարի մեր կենտրոնի մոդելները մասնակցում են այս սեմինարներին։ Ես իհարկե կողմեմ, որպեսզի առաջին հերթին կինը ժամանակ առ ժամանակ փոփոխությունների ենթարկի իր արտաքինը, և իհարկե եթե գործընկերդ վստահելի է և նյութերը, որը նա մատուցում է, ներկայացնում է, վնաս չեն տա վարսերին, ուրեմն ես միանշանակ կողմեմ և միշտ աշխատում ենք միասին, համագործակցում ենք, այսօր մեր 6 մոդելները այստեղ ներկայացան, աղջիկների սրտով էր նրանց մազերի գույնը, նրանց խնամքը, նրանց սանրվածքը, հարդարանքը, այդպիսով ես շատ ուրախ եմ և միշտ կողմեմ նման, որպիսի նման միջոցառումներ ավելի հաճախ կազմակերպեն Հայաստանում։ Դեմիրխանյան սկուլը սիրով պատրաստ է միշտ նման հաճելի և գեղեցիկ միջոցառումներին մասնակցելու։ Եվ ինչպես հասկացանք, Աննան պատրաստում է դպրոցում ձեռքի տակ ունենալ Tefei ապրանքանիշի նյութերը, որպեսզի սովորող մոդելների մազերի երանգները և խնամքը ապահովել են Tefei-ի օգնությամբ։ Մինչև երանգավորումը կլիներ, բեմում երրորդ մասնակիցը հայտնվեց, ով ուներ բնական գույն մազերին, և նրան օր առաջ իր բնական գույնը չկորցնելու համար նույն ներքի գույնով թարմացրել էին և օգտագործել էին տեխնոլոգները Tefei ամենապահանջված սոս դիմակը, որը և չոր և փխրուն մազերի համար է նախատեսված։ Դիմակը մոդելի մազերը վերականգնել էր ամրությունը և փայլը։ Նկատեցինք, որ գեղեցկուհի տեխնոլոգը օգտագործում է դասական շիպցի գործիքը և սովորեցնում է ամենապահանջված սանրվածքը։ Նաև բարձրաձայնում, որ սանրվածքը կատարյալ է, որովհետև Tefei-ի նյութերը հեշտացրել են աշխատանքը։ Մոտապես 6 ժամ տևեց սեմինարի ավարտին հասնելու համար։ Tefei-ի մասին կարող եք տեղեկանալ իդեպ Instagram-յան պաշտոնական էջից։
Տեֆիայի սեմինարի ընթացքին հետևում էր նաև Ռեստլայն նախագծի գլխավոր ոճաբան Գլամուրիկ Սոնյան, ով ուղղակիորեն հիացած էր կազմակերպիչների աշխատանքով և իհարկե տեխնոլոգների աշխատելաոճով։ Երևանում, կենտրոնում, Double Tree by Hilton հոտելում կայացավ Տեֆիա ապրանքանիշի մուտքը, պաշտոնական մուտքը Հայաստան։ Տեֆիա ապրանքանիշը իրենից բաղկացած են տարբեր բարձահարդարական պարագաներ, մազի ներկեր եւ այլն այն ամենը, ինչ որ տարիներ շարունակ ես իմ գլխի վրա փորձարկում եմ արել։ Այսօր այստեղ մեծ մաստեր կլասեր, շնորհանդես եւ սեմինար։ Ներկա էին մոտավորապես 250 վարպետներ, բարսահարդարներ, բարբերշոպի մասնագետներ, բարբերներ, բյութի ինդուստրիայի ոլորտի մասնագետներ ներկային այդ մաստեր կլասին։ Մասնակցում են 6 մոդելներ, որոնք տարբեր սանրվածքներ, ստայլինգներ, մազի հարդարում եւ այլն։ Այդ ամբողջը դուք կտեսնեք Ռեստայլ Դինակոպովնայի հետ ծրագրի շրջանակներում, որը մեր հմուտ օպերատորը ինձ թվում է շատ լավ նկարել։ Այս ֆորմատը մի քիչ նոր էր մեր թիմի համար, բայց մենք մեծ հաճույքով համաձայնեցինք, որովհետև ես էլ Դինան էլ ամբողջ կյանքում երևի բոլոր մազերի գույները փորձարկել ենք մեր գլխին, եւ մի շնորհիվ տարբեր մեր ընկերների յուրաքանչյուրը իր լուման ունեցել է մեր այդ լուքերի մեջ, եւ մենք էլ ենք միշտ հետաքրքրված եղել բարբերների, վարսահարդարների, ստայլինգ մաստերների, գավարիստների աշխատանքի մեջ։ Ես էլ Դինանել եղել ենք համ շիկահեր, համ կարմրահեր, համ սևահեր, հիմա դե դենց մի քիչ արդեն նեծացել ենք, մի քիչ ավելի հանգիստ գույների ենք ձգտում, բայց շատ մեծ բացահայտումներ ենք տեսել հենց մեր համար առօրյա կյանքում, ինչպես կարելի է սանրվածքը ավելի դենց մի քիչ նորաոճ եւ տենդենսներին մոտ անել։ Շատ հետաքրքիր օր էր, հագեցած էր, իսկ մնացածը ընթացքը հետևեք, տեսեք Ռեստայլ Դինայի հետ հաղորդման շրջանակներում։ Դինան ձեզ ամբողջը կպատմի, կբացահայտի եւ կներկայացնի։ Նախագծի հետևորդներին սիրով տեղեկացնենք, որ սպասեք ամենաանհավանական ոճափոխությունները Տեֆի ապրանքանիշի օգնությամբ։ Հասկացաք, որ մեկնարկել է մեր նախագծի երկրորդ եթերաշրջանը, եւ ես պետք է ձեզ տեղեկացնեմ, որ սպասում են նախադեպը ունեցող արմատական ոճափոխություններ։ Այնպես որ 21 TV եթերում Ռեստայներ եւ ձեր Զինե Հակոբյանն ինձ փնտրեք նաեւ հաջորդ շաբաթ։